30 տարի անց նրանք դարձյալ Հայաստանում են Deep Purple-ի լեգենդար վոկալիստ Յենգիլանը, Black Sabbath-ի կիթառահար Թոնի Այոմին և Do Something կազմակերպության ղեկավար, ռոքն օգնում է Հայաստանին նախագծի հեղինակ, Ջունդին Հայաստան են վերադարձել աջակցության և հայ մշակույթի քարոշչության նոր ծրագրերով։ Չեմ հավատում, որ 30 տարի է, ինչ մեկնարկեց Smoke on the Water-ը։ Հատկապես շնորհակալ եմ Յենին ու Թոնիին, ոչ միայն երեսնամի աջակցության, այլև անձամբ Հայաստան գալու և իրենց աչքերով ամենը տեսնելու համար։ Մի քանի նոր գաղափարներ ու ծրագրեր ունենք։ Ծրագրերից մեկը հայկական երաժշտության նոր մասշտոց ալբոմն է, որը կձայնագրեն Վահան Արծրունու և Հասմիկ Բաղդասարյանի հետ։ 5-րդ դարի երաժշտությունը, որն առաջին անգամ 2013-ին լսել են Մատենադարանում ու հասկացել, լավագույնն է ազգային երաժշտական մշակույթից։ Արդեն հաջորդ ամիս համացանցում կգործարկեն մի կայք, որում դարձյալ կտեղադրեն Smoke on the Water-ը և մինչև օրս անհայտ ձայնագրություններ, որի ամբողջ հասույթը կտրամադրվի Հայաստանին։ Գիլանն ընդգծում է, իրեն խիստ հոգեհարազատ նախագիծ է և հիշում է 1990-ին այստեղ ապրած էմոցիոնալ շոկը։ Շատ ազդեցիկ պատկերներ կային, հատկապես հիշում եմ մի ծեր կնոջ լուսանկար ձեռքին իր ընտանիքի 28 անդամի լուսանկարը, որոնցից միայն ինքն էր ողջ մնացել։ Իսկ երբ առաջին անգամ մտա Գյումրու երաժշտական դպրոց, շենքի ներսում ձյուն էր գալիս, պարզապես սխրանք էր, որ ուսուցիչներն այնտեղ փորձում են երեխաներին ինչ-որ բան սովորեցնել։ Ահա թե ինչու այդ ամենն ինձ համար շատ անձնավորված է և ինձ համար մեծ պատիվ է այդ նախագծին մասնակցելը։ Ակնկալում եմ այդ դպրոցն իմ աչքերով տեսնել, իսկապես սա մեզ համար մեծ պատիվ էր և իհարկե այս նախագիծը շարունակելու ենք, որքան որ կկարողանանք։ Երեսնամի աջակցության ու բարեկամության ընթացքում ինչն է առավել տպավորել ռոքի մեծ աստղերին, ասում են հայ մշակույթի միասնականությունն ու ամբողջականությունը։ Որտեղ որ աչքը թեքես աշխարհի տարբեր անկյուններում հայեր են, նրանք իրենց կյանքն են ապրում, բայց զարմանալի միասնական են իրենց մշակույթում։ Հայերն անհավատալի հարուստ երաժշտական մշակույթ ունեն։ 30 տարի առաջ բարեկամներիցս մեկն ասաց. «Պետք է անպայման Ջիվան Գասպարյանին լսես, քո լսած ամենավեհ բաներից մեկը կլինի»։ Գուցե այդ պատճառով է, որ այդքան խանդավառ ենք աշխատում մաշտոցի վրա։ Իսկ ընդհանուր ստեղծագործական ծրագրերի մասին Գիլանը նշում է. «Ես ճանապարհի մարդ եմ, հաջորդ 50 տարին նույնպես շարունակելու եմ շրջագայել, գուցե ոչ այս մոլորակում»։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, լուրեր։